անապորները, ամեն մի հարց ունի մեկ պատասխան։ Այժմ քննարկենք այն ամենը, ինչը կատարվել է այս ամբողջ ընթացքում, որպեսզի ավելի պարզ լինի, թե իրականում ինչ է կատարվել։ Եթե ձեզ թվում է, որ դուք այդտեղ ամեն մեկը իր մեղքը չունի, ասեմ սկզբից, որ սխալվում է։ Սխալվում է, քանի որ մարդը, եթե ինքը ինչ-որ մի տեղ է գտնվում, որտեղ մնացածը լափում են, իսկ ինքը սոված նստած է, եթե ինքը իր և իր զավակների, թորների համար չի ստեղծում նախապայման, որ նրանք էլ ունենան լավ ապագա, ապա Հայաստանի վիճակը այսպիսին էլ պետք է լիներ։ Եվ գրգնություն չլինի ասելը, որքան հայեր կան տարբեր երկրներում, ապա պետք է մենք իմանայինք, որ Հայաստանում և Արցախում թուրք և բոշաներ, բոշաները դա պարզ էր, որ նրանք կային և որքան էին, իսկ թուրքերը, որոնք գնացին Ադրբեջան, Ղարաբաղյան առաջին կռվից հետո, իսկ հայկական անունազգանունով թուրքերը մնացին Հայաստանում։ Եվ կան նաև ծախվածներ, ծախվողներ և այնպիսիները, որոնց համար հայրենիքը արժեք չունի։ Եվ դրա համար այդ բոլորին խմբավորեց Լևոն Տեր-Պետրոսյանը, նրա համար, որպիսի երկիրը լինի այսպիսի տախտկալի իրավիճակում։ Եվ այս ընթացքում ինչ տեղի ունեցավ։ Պատերազմի հենց սկզբի օրերին Նիկոլը Զորաբին ուղարկում է Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում ոչինչ չեն խոստանում, թքելով Զորաբի վրա նորից հետ են ուղարկում։ Ինչի համար է դա։ Միգուցե մտածում է, որ Զորաբը փոխշորթող և այլն, բայց ցանկացած մարդ էլ ցանկանում է իր գործում ունենալ հաջողություն և թեկուս տասնապատիկ անգամ շորթի։ Այստեղ հարցը այլ է, որը այդպես էլ ձեզ համար միշտ կմնա անհայտ, քանի որ ավելի գլոբալ ձևով, ավելի խորը ձևով չեք դիտարկում այդ ամենը։ Փոքր հասակից, թե այս հասակում ինձ ինչ ներկայացնում են, մինչև ես նրա ճշմարտության մեջ չեմ համոզում, ես այդ ամենը հալած յուղի տեղ չեմ ընդունում։ Բայց ձեր դիտած ամեն մի ֆիլմ, ամեն մի հաղորդում, կարդացած ամեն մի ֆրազա, որ այդքան էլ հայազգը ընդհանրապես չի կարդում, հայերի մի մասը իրոք անգրագետ է, տառերն էլ չգիտի, դա փաստ է, կարող եք ստուգել ձեր մոտիկ ծանոթներ հարևանների մեջ, կտեսնեք, որ հայերեն տառերի 30-ից մինչև 70%-ը մեծ մասը չգիտի։ Եվ Զորապին այնտեղից դատարկաձեռն ուղարկեցին, իբր ընտրությունները, բայց այստեղ ոչ մի ընտրությունների հարց չկա, երբ որ մագը ընդունում էր Արցախի հարցով ինչ-որ մի որոշում կայացներ, Անգլիան, հինգ պետություններից մեկը Անգլիան, դա չեղարկեց։ Եվ ինչ-որ անհայտ ճանապարներով Արաբական Էմիրատները մեկնում Արմեն Սարգսյանը և այնտեղից անհետանում Իսրայել, որից հետո նորից վերադառնում Արաբական երկրներ, որից հետո վերադառնում Հայաստան։ Ինչն էր այստեղ նրա գնալու նպատակը, որպիսի հանքերը, որոնք անցնում են Ադրբեջանին, կատարվեր ճշգրտում, դրանք Հայաստանին են մնալու թե Ադրբեջանին և այդտեղ իր և իր տերերի փայաբաժինը ինչպես է որոշվելու։ Ոչ մեկը սրանցից ընդհանրապես ցանկություն էլ չունի մտածելու, որ հայրենիքի ամեն մի մետրը դա հենց այն արժեքն է, որով իրենք այսօր միլիոնատեր կամ միլիարդատեր են։ Սրանք բոլորը ողորմելի անասուններ են, և սրանց սպիտակ վերնաշապիկներին և կոստյումներին կամ փողկապներին մեկն է, սրանք կեղտ են, կեղտի վրա հագցրած է մի լավ
փաթեթավորում, իսկ տակը լրիվ վերցրած Լևոնի ժամանակվա, Լևոնից մինչև վերջին հավաքարարը բոլորը կեղտ են։ Եվ դրա համար դրանց գնդակահարելը ընդհանրապես ոչ մի ցավ պետք է ազգը չզգա, քանի որ սրանք ազգի համար ոչինչ չեն արել։ Մարդը կարող է մահանալ, եւ նույնիսկ ազգը կարող է մահանալ, եւ այդպիսով փակվի տանջանքները, մտածմունքները եւ այլն։ Բայց աշխարհում, քանի որ մյուս ազգերը եւ ցեղերը ապրում են, դա արդեն պատվի հարց է։ Իսկ այստեղ այս պատերազմում հայի պատիվը ընդհանրապես ոչ թե գցվեց գետնին, այլ կարելի ասել հայի պատիվը գցվեց աղբանոց, եւ միգուցե ավելի ճիշտ կլինի ասել ունիտազ եւ ջուրը քաշեցին։ Սա ամենացավալի բան էր, որին անդադ ասել ենք եւ որին պետք է պատրաստ լինեիք։ Իսկ ինչ է տեղի ունենում, եթե մենք դիտարկում ենք մեզ համար բարենպաստ այն ամենը, ինչ որ մեզ շրջապատում է, ապա այստեղ ցավալին նաեւ որ մեզ այստեղ ոչնչացման պրոցեսի կեսին են կանգնած, կեսը կատարեցին, Արցախում ոչ մի հայ էլ չի բնակվելու եւ Արցախում էլ չմտածեք, որ ադրբեջանցիք չեն պատժելու, ամեն օր գողանալու, պատժելու, բռնաբարելու, սպանելու, եւ ռուսը դրան ընդհանրապես ավելի շատ օգնելու է, քան վնասելու, քանի որ ռուսին ոչ թե պետք էր Արցախը կամ Կովկասում ունենալ իր համար ինչ-որ կետ, այդ կետը ուներ Հայաստանն էր, թող Հայաստանի սահմանները մեծացներ Պուտինը, լիներ այդ 40,000 այս տարածությունը եւ ամեն տեղ դներ, եւ վերևում եւ ներքևում ամեն տեղ շարեր ռուսական զորքը։ Այստեղ հարցը այլ է, այստեղ հարցը Պուտինը, հենց ինքը Կազանյան, Պաստաթուղթը, Սերժին ստորագրել տվեց նրա համար, որպիսի նվեր տա Ադրբեջանին և Թուրքիային, ամբողջ Արցախը, ոչ թե միայն Արցախը, և Սերժը դա հասկացավ, որ ոչ թե այդ 7 շրջաններն են տալու, այլ ամբողջ Արցախն է Ռուսաստանը ստիպում, որպիսի տան։ Եթե մենք ասում ենք Ռուսաստան, այստեղ ես ասում եմ Ռուսաստան, դուք հասկացեք Պուտինը։ Պուտինը անգլիական լրտես լինելով հանդերձ, նա ոչ միայն Հայաստանին է վնասում, այլև վնասում է Ռուսաստանին։ Ռուսաստանը միանգամից քանդվել հնարավոր չէր այն թվականներին Ելցինի և Պուտինի մինչ օրս, բայց այժմ նորագույն տեխնոլոգիաների պայմաններում, որի մի չնչին մասը օգտագործվեց Արցախյան պատերազմում, որին մասնակցում էին անգլիական, իսրայելական, ամերիկյան բոլոր եւ հետախույզներ եւ մասնագետներ, որոնք տեսան, որ ինչպիսի լավ արդյունք տվեց բեսպիլոտնիկները եւ այդպիսի կառավարումը։ Չմոռանամ ասել նաեւ, որ այդտեղ օգտագործվել են նաեւ սովորական, որ մարդիկ գնում են խանութներից բեսպիլոտնիկներ, այս զորքի մի մասը այդ մասին խոսել է, 300-500 միանգամից բաց են թողել ցանկացած մարդու դիրքը արդեն իմանալով, եւ նրանք նույնիսկ հետ էլ չեն վերադարձրել դրանք կոորդինատները վերցրել են եւ դրանից հետո ոչնչացվել է հայերի կողմից, մի մասն էլ միգուցե սարքին վիճակում ծառների եւ այլն վրա ընկնելով մնացել է այդպես, եւ դիտել են, թե իրականում ինչ է կատարվում Արցախում։ Դրա համար պատրաստվել եւ ավելի խելացի հայեր ներկրել Հայաստան, որպեսի պատրաստվել նման պատերազմի տեղի չունեցավ, միայն ալան թալան բոլոր 30 տարիների ընթացքում։ Եվ այստեղ ինչ եմ ներկայացրել նաեւ այս քարտեզը։ Այս քարտեզը նրա համար է, որ ինչ է իրականում տեղի ունենալու։ Պուտինը կատարում է միայն Անգլիայի հրահանգները,
Պուտին Էրդողան դա ինձ զույգն է, որը պետք է ոչնչացնի արաբական թերակղզին, Իրանը, Հայաստան, Վրաստան, Ռուսաստանի հարավային մասերը, այս բոլոր հանրապետությունները հին սովետական միացնելով Թուրքիային, այսպիսով գալու են այստեղ Մոնղոլիա, նույնիսկ հասնեն և դրանով մտնեն նաև Չինաստան։ Չինաստան, հարցը սա է, որպեսի կարողանան Չինաստանում նույնպես ոչնչացնել։ Այսինքն թուրքերը կպատրաստվեն, ոչ թե իրենք պատրաստ կլինեն պատերազմը տանելու, այդ պատերազմը կտանի Անգլիան, բայց առաջին գծում կանգնած կլինեն իբր թուրքեր, ինչպես 900-ից 1000 թվականներին իբր թուրքերը հայերին ստրկացրեցին, բայց հիմնականում անգլիացիք կատարեցին, դա կրկնություն չլինի ասելը, նույնը կատարվելու է այստեղ։ Եվ ինչի Պուտինը դոշը դեմ չտվեց, որպեսի գոնե այս մասը կարողանար պահել, որպեսի իբր իրեն գործընկեր Իրանի վրա չկարողանային Թուրքիա և Ադրբեջանից հարձակվել։ Եվ այստեղ ինչ են կատարելու, գտնվում է Աղվանստանը և Թուրքիայի մի մասը Թուրքմենիան, այստեղ արդեն Զանգեզուրը կտրում են, Նախիջևան, Զանգեզուր և այս մասը այլևս չկա Ադրբեջանը, Թուրքիան, անգլիական բոլոր զորքերը իբր Թուրքիան Իսրայելն են, բայց Անգլիան ոչնչացնելու է Իրանին։ Իսկ եթե Իրանը ոչնչացավ, դա մեզ համար արդեն ճակատագրական վերջն է։ Այսեղ Իրան բառը միայն հայերեն է թարգմանվում, և սա Իրան կոչող այս տարածությունը հին Հայաստանի մարմինն է։ Մարմինը նաև եղել է այստեղ այս մասը, որը ոչնչացնելով անգլիացիք և Իրան անունը մնաց, իսկ պարս ծոցը մնաց պարսի ծոց, և մենք իրանցիներին ասում ենք պարսիկներ, բայց նրանք ունեն նաև հայկական արմատներ։ Այստեղ ինչ է կատարվում։ Ռուսաստան կոչվող այդ տարածությունում ոչնչացնում են Հարավ Կովկաս կոչվող Ռուսաստանի այդ մասում, ամբողջը դրանք հայկական ցեղախմբեր են, միայն մի քանիսը ոչ, ինչպես նշել եմ, չեչեններ, ոսեր և դաղաստանցիք, ամենից շատ հայկական ген ունեցողները դեռ կան այդտեղ, դրանց բոլորին ոչնչացնելու են, միացնելու մեծ Թուրանին, բայց նրանք այդպես էլ չեն հասկանալու, որ նրանք ոչ մուսուլմանության, ոչ թուրքերի հետ ոչ մի կապ չունեն, նրանք հայկական ցեղախմբեր են, ինչպես նաև Կիրգիզիան այստեղ։ Դրա համար անգլիացիք ինչ են կատարում, վերջին հարվածով արդեն լրիվ պատրաստ լինելով տալու են հայկական բոլոր ցեղախմբերի, ինչպես նաև աղվանները, կիրգիզները այստեղ ամբողջ Կովկասը, այդ բոլորի վերջը։ Եվ նաև մեկ հարց, ինչու Պուտինը հարցակվեց Ղրիմի վրա և վերցրեց Ղրիմը, իբր Ղրիմը իրեն պաշտպանում է այլ հարցակումներից։ Եթե մենք Ուկրաինայի քարտեզը դիտարկում ենք, Ղրիմը որտեղ, Մոսկվան որտեղ, ավելի շուտ Կիևից և ավելի հյուսիս մասերից կարող են անգլիացիք, ամերիկացիք ռմբակոծել Մոսկվան, քանի որ իբր ռուսների դարդը դա Մոսկվան է։ Եվ Պուտինը այս ընթացքում ավելի լկտիաբար ոչնչացնելով Ռուսաստանում ամեն ինչ, դառնալով տրիլիոնատեր, Անգլիայի թագուհուց հետո երկրորդ մարդն է, որը ունի ամենաշատ ոչ հայտնի գումարներ, նա կատարեց նաև առևտուր և կատարեց անգլիացիների և թուրքերի ծրագրի մի մասը
հանձնելով Արցախը ադրբեջանցիներին։ Դրա համար հայերի լավագույն քայլը կլիներ այստեղ հրաժարվել Արցախից եւ մեղրին փակել թուրքերի համար։ Արցախը այսպես թե այնպես Ալիևը հայտարարում է, որ այդտեղի հայերը Ադրբեջանի քաղաքացիներին, այսինքն եթե Ադրբեջանի քաղաքացիներին ինչպես ցանկանան, դա իմիջալյոց Ալիևը ավելի շուտ է մեզ նախազգուշացնում, քան նա կատարում է իր ցանկությունները, իր արարքները։ Եվ այստեղ Ալիևը նշեց, որ նրանք Ադրբեջանի քաղաքացիներ են, եւ Ադրբեջանի քաղաքացիներին կուզեն կբռնաբարեն, կուզեն բերդերը կնետեն, արդեն Արցախի վրա ազդում է ադրբեջանական օրենքները։ Եվ Պուտինը գնալու է նաև այդ զիշմանը տալով դա։ Դրա համար Կովկասում, Գյումրիում Պուտինը ուներ իր զորքերը, կարող էր մեծ զորքեր իբր հիմա տեղադրել է այստեղ, բայց ընդհակառակը ռուսական զորքերը շուտով հետ կքաշվեն եւ Արցախից եւ այստեղից, որպիսի եւ Իրան եւ Հայաստան եւ նույն ժամանակ Վրաստան հարցերը լուծվի, եւ նույն ժամանակ բունտ կբարձրանա Կովկասում եւ հայկական այդ ցեղախմբերը կմիանան դրան, առանց հասկանալու, որ իրենք ոչ ռուսների հետ, ոչ թուրքերի հետ ոչ մի կապ չունեն, դրանք միայն հայեր են, մոռացված հայեր։ Եվ այստեղ, եթե մենք դիտարկում ենք այս գժի տեղ դրածի արտահայտությունը, մենք վերադառնում ենք սովետական միության գծած սահմաններին, այսինքն 30 տարի այդքան գումարներ ներդնելը, մարդկանց խաբելը, տներ կառուցելը, հողամաս վերամշակելը եւ այլն, այսօր այդ ամենը կատարվեց, որպեսի ադրբեջանցիների նվեր տրվեր, ինչպես նաեւ նվեր տրվեց Բաքվի, Սումգայիթի տները եւ հայերի ունեցած հարստությունը, այսինքն մեզ նորից դրեցին ապուշի դե 30 տարի խաբելով, որ այսպիսի ազգ ենք, այսպես ենք արել, այնպես ենք անում եւ այսպես էլ լինելը։ Եվ սրան դնողները կարծում են, թե սրան դրել են սորոսականները, ոչ, սորոսականները եւ Լևոն Տեր-Պետրոսյան իբր Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից կազմակերպված այդ խաղը կատարեցին, այս սրիկային դրեցին նաեւ այդը, որպեսզի միանգամից այս գիժը այդպես էլ չհասկանա, որ իր վերջը եկել է եւ իր ընտանիքի, եւ այդպիսով հանձնեցին ամբողջ Արցախը եւ մի գուցե նաեւ Զանգեզուրը մոտ ժամանակներս, եթե ոչ մինչեւ 22 թվականը Հայաստանի արդեն վերջնական ավարտը տեղի կունենա։ Եվ այստեղ ամենակարևոր հարցը դա Իրանի հարցն է։ Եթե մենք Իրանին հետ պայմանագիր ենք կնքում եւ Իրանի հետ ենք մեր կապերը պաշտպանում, ինչպես նաեւ Չինաստանի, որ երեքս էլ ունենք նույն կարգավիճակը, չափի կամ պետության մեծության կամ մարդկության քանակով մեկ դիտարկի, Չինաստանը անգլիացի կառուցեցին նրա համար, որպեսզի Եվրոպայում, Ռուսաստանում եւ այլ երկրներում արտադրությունը, արդյունաբերությունը կանգ առնի, լինեն միայն նպաստների վրա, իսկ աշխարի բոլոր կարևոր սարքեր, սարքավորումներ եւ այլն արտադրի Չինաստանը եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները։ Եվ Եվրոպան է այսօր կաղում այդ թեմաներով, եւ Ռուսաստանը, եւ ընդհանրապես Հայաստանը գնաց մինչեւ 8-րդ դար իր ունեցած գիտատեխնիկական այսօր հնարավորություններով։ Եվ նույնն մեկ դիտարկի նաև Իրանի չափերին։ Ավանստանում ամերիկացիք մնացին նրա համար, եւ այստեղ նաև Պակիստանն է, Պակիստան, Թուրքիա, այստեղ Հայաստանի պոչը Պուտինի մեծ ցանկությամբ կտրվեց, եւ բոլոր ուղություններից Իրաքից կհարձակվեն իբր ջհուդները, այստեղից թուրքերը, այստեղից ամերիկացիները, եւ միգուցե այստեղ նաեւ ամերիկացիները
և Պակիստանը, Իրանին կմնա բաց միայն այս տարածությունը, որ իրանցիներին, որտեղ բնակվում են նաև մեծ քանակությամբ հայեր, լցնեն ծովը և այդպիսով Իրանի հարցը նույնպես փակվի։ Դրա համար ավել լավ է մենք ռուսերեն ասած ջերտվատանք Արցախը, քան Մեղրին։ Մեղրին մեզ ավելի կարևոր է, և այդպիսով սեպ է խրվում, և միգուցե կհասկանա նաև Վրաստանը, որպեսզի զենքի տեղափոխություններ, եթե Վրաստանն է չհասկանա այս ճանապարհով տեղի ունենա, և Ադրբեջանում գտնվող ցեղախմբերը Իրանի օգնելով սկսի Իրանը պայքարել այս առհավիրքի դեմ։ Իսկ եթե Իրանը ընկավ, մենք ու վրացիները անմիջապես արդեն ոչնչացված ենք։ Եվ Ղրիմի հարցը ասացի և կիսատ թողեցի։ Ղրիմը ինչի Պուտինը վերցրեց։ Ստալինը դեռ իր ժամանակ պարտքերի մեջ էր ընկել հրեաներից, որոնք նրանից պահանջել են Ղրիմը։ Եվ Պուտինը դա վերցրեց, և դա Պուտինի մայրը լինելով նաև ջհուդ, 1-2 տարի հետո այդ ամենը կնվիրվի հրեաներին, քանի որ հրեաները Պաղեստինի և արաբական երկրների մեջ ոչ թե ցանկություն չունեն, նրանց ապրելը վտանգավոր է, դրա համար նրանք կատարեցին այդ քայլը և Իսրայելի մի մասը կտեղափոխվի Ղրիմ, և Ղրիմը կնվիրատրվի Ռուսաստանի կողմից պարտքի դիմաց իբր հրեաներին։ Դա նույնպես կկատարի Պուտինկեն, որը շատ լավ կատարում է իր տերերի հրահանգը։ Դրա համար մոտ օրերս, եթե լսեիք Պուտինի հաղորդումը ժուրնալիստին տված, կհասկանայիք, որ նա նույն Նիկոլ Փաշինյանն է, միայն ռուսերեն խոսող, ոչ ադեկվատ և միայն իր շահերից ելնելով և թույլ տալով բազմաթիվ սխալներ։ Եվ եթե մենք դիտարկում ենք այս քարտեզը Ռուսաստան, ապա սրանք արդեն ժամանակին Ելցին Գորբաչով կտրեցին Ռուսաստանից, նաև այստեղ Ադրբեջանն է, Վրաստանը, և մնացել էինք մենք, և մենք էլ հասկացանք հայերս, որ Մոսկվան մեզ ընդհանրապես ոչ թե բարեկամ է, նա մեզ խուրդա փողի փոխարեն, կոպեկների փոխարեն նվեր է տալիս, ասելով զդաչինի նադը, մեզ այդ ձևով, նույնիսկ վիրավորական ձևով նվեր տվեց Արցախը Ադրբեջանին այդ Պուտինկին։ Եվ այստեղ, եթե մենք դիտարկում ենք Չինաստանը, ապա այստեղ Ղազախստան, Մոնղոլիա և այստեղի թուրքական ցեղախմբերը միավորվելով հարցակում է կատարվելու Չինաստանի վրա, որպեսզի Չինաստանի հյուսիսային մասը ընդհանրապես այսպես կտրեն, վերցնեն իրենց, և նաև այդտեղ բնակչությունը սկսի մարել։ Նույնը նաև կկատարվի Հնդկաստանի ուղղությամբ, Պակիստանի միջոցով, Իրանը գրավելուց հետո նաև Հնդկաստանը կդառնա մի 200 միլիոնանոց երկիր, մի 300 էլ կմնա Չինաստանը։ Դրա համար նույն կարգավիճակում ենք Չինաստան, Իրան, Հնդկաստան, Հայաստան, մենք 4-ս էլ նույն կարգավիճակում ենք։ Այստեղ ռուսները պրոբլեմ չունեն, բայց ռուսներին, քանի որ Պուտինը լրտես է, պետք է կտրեն այս մասը, վերցնեն ավելի օպտիմալ ձևով ամերիկացիք, անգլիացիք դա օգտագործելու համար։ Ռուսաստանին կմնա միայն այս մասը առանց ծովերի, միայն հյուսիսից կունենան ծով, սև ծովն էլ հետը կվերցնեն հետագայում հրեաներին այդ ամենը տալու համար։ Այս ամենի մասին մենք արդեն մոտ օրերս տեղյակ ենք, թե ինչ է կատարվում և ինչպես Պուտինը տվեց այդ ամենը, և հիմա չգիտեմ, հասկանալի դարձավ, թե չէ, ապա այդ գլոբալիստ, որ ասում եք, գլոբալիստ այդ հասկացողությունը դա հիմարություն է, աշխարում կամ մեկ տեր, Անգլիայի թագուհին, և կամ բոլորը ոչխարներ,
բարձրակարգ ոչխարներ կատարողներ և ընդհանրապես ժողովուրդներ, ազգեր մասսա։ Եթե մենք դիտարկում ենք Ռուսաստան, սա պետություն չէ, սա տարածություն է, Հայաստանը նույնպես տարածություն է, պետություն է Շվեդիան, Նորվեգիան, Անգլիան, Դանիան, իսկ այս ամենը, ինչ այստեղ գտնվում է, սրանք պետություններ չեն, սրանք տարածություններ են Անգլիայի համար և որ ցանկանա, սրա պոչ այստեղ կերկարացնի, սրա պոչ այստեղից կկտրի և դա միշտ եղել է բոլոր դարերում և միշտ 2002 թվականից, երբ որ ասվել է հատկապես 15-16-ին, որ սա Հայաստանի վերջի ակորդներն են, չեք հասկացել և այսօր նորից գնում եք այսպիսի ոչխար տականքներին, միայն նայելով դեմքին կարող ես հասկանալ, որ այս ոչխարը ազգային մտածելակերպ չունի, միայն թալանչիների հրան կատարող, իմիջիայլոց Հայաստանում մեծ մասը այդպես են առաջ գնում, սրա նրա հետևը պաչելով։ Օճառը Հայաստանի հիմնական զենքն է, որ ինչպես դառնան պաշտոնյա, թեկուս հայրենիքը ծախեն, թեկուս իրենց կնոջը մորը տան մի երկու օր բռնաբարեն, ինչ է իրենք ունենան պաշտոն։ Եվ այստեղ հավաքվել են այդ 17 կուսակցիոնները, բոլոր այդ տականքները, և մենք, որպեսի մտածենք, որ նրանք ինչ-որ լավ բան են անելու, ահա, ինչ եմ ներկայացնում այս ամենը, դիտարկեք այս բոլորին, հիշեք, գոնե 4-5 տարի առաջ, ով էր, ինչպես էին խոսում, ինչ լկտի արտահայտություններով, ինչպես էին թալանում, և այսօր այս երկու ծաղրածուները վերցրել են այս ջհուդ խաղամոլ տականքին, իբր դնում են ժամանակավոր, նորից վերցնելով հողերը հանձնեցին պրծան, նորից սկսեն բռնաբարել, նորից սկսեն ոչնչացնել երկիրը, եթե լավ տղաներ էիք, երկուսդ, ամեկը ձեր ժամանակ Լևոնի քոքը տայիք և երկիրը զարգացնեիք, եթե դուք արցախցեք, գիտենալով, որ Արցախի համար ինչպիսի պայմանագրեր եք ստորագրում, հատկապես Կազանի պայմանագիրը, որը դա մահն էր Արցախի և որը Կազանի ծրագրով էլ Պուտինը նվեր տվեց Արցախը այս երկու օրը ադրբեջանցիներին։ Նայեք չմոռանաք այս բոլոր տականքներին, սրանց մի մասը հայեր են, մի մասը թուրքաջեուդներ են, և բոլորն էլ լկտի իրենց պահելաձևով, իրենց վարվելաձևով, թալանելով երկիրը, բռնաբարելով ժողովրդին, հասել են այստեղ և նորից այստեղ, և որ հիմա պետք է Նիկոլին մեղադրվի, քանի որ Նիկոլը հողերը տվեց, այդ մասին նաև այժմ կխոսենք, նորից եկել են, որ իրենք լավն էին, իրենք լավ բան էին կատարում, և ազգը այսօր պետք է կանգնի, ազգայնականը որն է, 1-2 հայ իրական հայերից վերցնեն որևէ մեկին, ազգովի դուրս գալ փողոց և ասել, այս մարդը պետք է լինի և վերջ, բոլոր սրիկաները հեռանում են։ Եվ այս կարուսելը Լևոն Տեր-Պետրոսյան Արցախից բերեց ԿԳԲ-ի Բաքվի գործակալներ այս երկուսին, Ռոբերտ Քոչարյան, որը պաստ տվեց Սերժ Նարիմանովին և վերջում էլ տվեցին այս գիշ խելագարին փողի մեռած անում փողի նույնիսկ իր Աննային ու փոքր աղջկան էլ կվաճարի, և կատարվեց այն, ինչը նախատեսված էր, ինչը ծրագրավորված էր սրանից 30 տարի առաջ, և մեկ կարծի, որ դա կատարվել է մեկ օրում։ Եթե մենք վերցնում ենք պատերազմի պատասխանատվությունը, ապա պետք է նաև այստեղ հայլ լինենք և ճշմարտությունը խոսանք։ Եթե պատերազմը պարտվել է Նիկոլը, ապա այստեղ իր լումբան 70%-ով ունի Լևոն Տեր-Պետրոսյանը, քանի որ բոլորի նախահայրը և հայրը ինքն է այս ամենը Հայաստանը դարձրել լկտի անվողնաշարների երկիր։ Հետագայում 60% Ռոբերտ Քոչարյանը, քանի որ Լևոնի ժամանակվանից, որ նրան Արցախից վերեցին, մինչ օրս խաղի մեջ է իր հանքերով և
բանկերով, եթե դե լավ տղա էր, այս երկու օրը հաճում էր, հաճայիր այն մասին, որ ես դնում եմ 2 միլիարդ, իջեք մնացածը 5 միլիարդ գումար դնենք, նորմալ զենգնենք և Ադրբեջանին քշենք մինչև Կասպիս ծովը։ Ինչ, գնացիք Արցախ ինչ անելու, Նիկոլին ավելի արագացնելու ձեր մարդկանց ասելով, որ ես մեկանի, են մեկանի, որ այդ հարցը փակվեր, ու այսօր գայիք այդ մի փոքր 30 000 էլ չի մնացել 28-25 000 քառակուսի կիլոմետրի վրա նորից ձեր մուտիլով կեքը խաղակ, նույնը Սերժ Նարիմանովը, իր բոլոր լկտի արտահայտություններով, արարքներով և վարվելաձևով։ Սերժ Նարիմանովի մեղքը այսօր 45%, իսկ Նիկոլ Փաշինյանին այս պատերազմում 25%, եթե մենք վերցնենք այսպես համեմատական ձևով, ապա նախ պետք է գնդակահարվի Լևոն Տեր-Պետրոսյանը, հետո Ռոբերտ Քոչարյանը, հետո Սերժ Նարիմանովը, հետո Նիկոլը, իսկ եթե գումարների չափով ենք վերցնում, ապա մնացածին տվածները, եթե մենք այստեղ խանենք, մոտարապես 80-100 միլիարդ միայն ունի Լևոնը իր լակոտի հետ նաև Վանոն, որոնք օգտագործում են հայերին Լոս Անջելեսներում։ Արդեն 35 միլիարդի կարգի ունի Ռոբերտ Քոչարյանը, ինչ է 1 միլիարդն էին խնայում այդտեղ, և 20 միլիարդին մոտ ունի Սերժ Նարիմանովը։ Եթե մի 200-300 միլիոն կամ նույնիսկ միլիարդի է ասել Նիկոլի գողացածը, ապա Նիկոլին մենք 100%-ով պատժում ենք, իսկ այս մնացած 3-ի ճակատը պատժում և 17 կուսակցությունների ընտրվածներին բերում ենք և այսօր այս տականքների տականքին նշանակում ենք իբր ժամանակավոր կառավարություն դրանով ինչ անելով։ Եվ ընդհանրապես ցանկություն չունեի խոսելու, խոսեցի այսօր նրա համար, որ ինչ-որ դեռ, եթե ձեզ ասում են հույս կա, արդեն դիվանին թինգն եք տալիս և նորից հեռուստացույց նայում հնդկական ֆիլմերը, հույսը դա նաև, որ մենք պետք է պատրաստվենք և լինենք պատրաստ, դրա համար այս տականքին դնելու փոխարեն ցանկացած այ ինքը իր առաջ, ինքը այն հողի վրա, որի վրա կանգնած է, իր երեխաների, իր հարազատների, իր թորների, ես չեմ ասում ամբողջ հայազգի, գոնե այդքանի համար պարտավոր է դուրս գալ և նորմալ իրոք մաքուր այի ընտրվի և բոլորը, և ազգային ժողով, և բոլոր կառավարական մարմիններին ոչնչացնում է, նշանակում է հայերից միայն զինվորական կառավարություն, մոտ 1 տարի զինվորական կառավարությունով մնալուց հետո մաքրազարդում, փողերը հետ բերում, նոր անցնում են նորմալ ընտրությունների, բայց ոչ այս կեղտերից։ Իսկ այն ինչը տեղի ունեցավ Հայաստանում, որ Արցախը տրվեց, ես մտածեցի գալու են և կրվող տղերքը մոտավորապես մի 1000 հոգի սկսեն գնդակահարել, սկսած Լևոնից մինչև վերջի հավաքարը, բայց ընդհակառակը տեղի ունեցավ, նորից զենքերը հավաքվեցին այդ հիմար և առույց տղաներից, և այսօր այս լկտիները նորից խաղում են իրենց խաղը, դրա համար ասելու բան չունեի, միայն այստեղ իմ ասելու իմաստը, այսօր խոսելու իմաստը նա էր, որ նորից բերում եք այն տականքին, որը հայոց բանակը ոչնչացեց, և Լարիսա Մինասյանից առաջ բոլոր հասարակական կազմակերպությունների գլխավոր կոորդինատորը, սորոսականների գլխավոր կոորդինատորը այս տականքն է, և այսօր բերում եք ինչ անենք, և այստեղ նաև այն ամենագլխավոր հարցը, որ Պուտինկին այլևս չհավատակ, Պուտինկին սա նվեր տվեց, հենց ինքը նվեր տվեց, ոչ Ադրբեջանը ցանկություն ուներ հարձակվելու, ոչ էլ Թուրքիան ցանկություն ուներ Հայաստանի վրա հարձակվելու, Թուրքիան այստեղ ինչ կատարեց, Թուրքիան փակեց Բոսֆորի Դարդանելի նեղուցները, Պուտինն ասեց խնդրեմ
Արցախը նվեր եմ տալիս ձեզ, Նիկոլ առաջին օրերը չհամաձայնվեց, մտածելով, որ կհաղթեն միգուցե, կամ Նիկոլը հենց գումար էր վերցրել նաև այստեղ, որ ֆռում են նաև այդ գաղապարը, որ գումարներ էր վերցրել, և այստեղ Պուտինը վերցրեց և ամբողջ Արցախը նաև մեղրին նվեր տվեց Թուրքիային. Հիմնականում Նախիջևանը ոչ թե ադրբեջանցիք են օգտագործում, այլ թուրքերը, այսինքն թուրքերը ունենալով սա և ինչ էին նրանք գնում այս մասով, հայերը հիմա էլ այն մուտիլով կեքենանում, որ այստեղից դժվար էր, ռմբակոծելու համար ինչ տարբերություն, ռումբը ընկնում է սարերի գլխին, թե ռումբը ընկնում է հարթավայրային մասում, քանի որ բեսպիլոտնիկները և հեռահար ռմբակոծություն էր տեղի ունենա, միանգամից կմտնեին Ստեփանակերտ, և այս բլեֆը, որ սա պետք է կտրվեր և սա էլ հետը պետք է ռուսները նվեր տան, դա է հարցը, դրա համար առաջին հերթին հրաժարվել ռուսներից, Ռուսաստանից, Արցախը տալ այսպես թե այնպես մարդիկ ոչնչանալու և բռնաբարվելու են, ոչինչ տեղի չի ունենալու Արցախում արդեն, տալ և Հայաստանի այն մնացած սամանները պաշտպանել և ռուսներին ասել շնորհակալություն և ռադդ քաշի մեզնից, քանի որ այն ինչը սկզբում ասեցի, նաև դա է տեղի ունենալու, դրա համար պետք է հասկանալ, որ հողը դա շատ թանկ է, բոլորիս կյանքից էլ այն միլիարդավոր դոլարներից էլ հողը թանկ է, դոլարներ կարող ես միշտ տպել, միշտ աշխատել, բայց հող միշտ չես կարող ունենալ, կարող ես արտասահմանում հող գնել ապրել, բայց դա քոնը չէ, քեզ այսպես թե այնպես թույլ են տալու միայն բնակվես, ինչպես հավա հավանոցում, բայց քեզ թույլ չեն տալու դու այնտեղ քո մտքերը, քո ինչ-որ սարքավորումները փորձես արտադրել, դու արդեն ուրիշի համար ես դա անել, դուք այդպես էլ չհասկացաք, այսքանը միայն։